Լսվում է ձայնս։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, եւս մեկ անգամ ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում։ Այսօր մենք կքննարկենք Հայաստանի Հանրապետության եվրոինտեգրման նոր մարտահրավերները եւ հեռանկարները, հաշվի առնելով վերջին շրջանի բուրըն քաղաքական զարգացումները։ Մինչ այդ ես մի կարճ ներածական խոսքով հանդես կգամ։ Գործընկերներ, Հայաստանի Հանրապետությունը եւ Եվրամիությունը դիվանագիտական հարաբերություններ հաստատել են Հայաստանի Հանրապետության անկախացումից անմիջապես հետո։ Մեր առաջին միջպետական միջազգային համաձայնագիրը, մեր հարաբերությունները կարգավորող 1996 թվականին ստորագրված եւ 1999 թվականին ուժի մեջ մտած գործընկերության եւ համագործակցության համաձայնագիրն էր, որը կարելի ասել տիպային համաձայնագիր էր հետխորհրդային երկրների համար, այն ինչ որ առումով շրջանակային համաձայնագիր էր, որտեղ ընդհանուր բնույթի քաղաքական հանձնառություններ էին նախատեսվում երկու կողմերի համար, եւ մինչեւ 2017 թվականին համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի ստորագրումը եւ դրա ուժի մեջ մտնելը Հայաստանի Հանրապետության եւ Եվրամիության հարաբերությունները կարգավորվում էին վերանշյալ համաձայնագրով։ Բայց մինչ այդ Հայաստանի Հանրապետությունը շատ կարևոր հարաբերությունների մի փուլ է անցել 2000-ականներին, երբ Եվրամիությունը ունեցավ իր ամենամեծ, ամենախոշոր ընդլայնումը, միանգամից 10 արևելա եվրոպական պետություններ դարձան Եվրամիության անդամ, եւ այդ ժամանակ էր, որ Եվրամիությունը մեկնարկեց նախ եվրոպական հարևանության քաղաքականությունը, ապա նաեւ արևելյան գործընկերության քաղաքականությունը, եւ Հայաստանը երկուսին էլ մասնակից էր, եւ պիտի ասեմ, որ արևելյան գործընկերության ձևաչափում բավականին ակտիվ աշխատանքներ է տարել, եւ հենց այս շրջանում էր, որ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի կառավարությունը նաեւ սկսեց Եվրամիության հետ ասոցացման համաձայնագրի շուրջ բանակցությունները, եւ ոչ միայն Հայաստանը, այլեւ 3 այլ երկրներ արևելյան գործընկերության՝ Վրաստանը, Մոլդովան եւ Ուկրաինան, սրանք մի նոր տիպային համաձայնագրի տեսակներ էին, որոնք ինչ-որ առումով նման էին մինչ այդ արևմտյան բալկանյան երկրների հետ կնքված ասոցացման համաձայնագրերին։ Համաձայնագիրը շատ ավելի այն ինչ բանակցվում էր, ավելի, շատ ավելի համապարփակ, շատ ավելի ընդգրկուն, շատ ավելի պարտադիր իրավական ուժ ունեցող նորմեր ունեցող էր, եւ համաձայնագրի կարևորագույն մասը էր համարվում ազատ առևտրի մասին համաձայնագիրը։ Ահա 3 տարի այս համաձայնագրի շուրջ բանակցելուց հետո, այն ամբողջացնելուց հետո, նաեւ եվրոպական կողմի դրվատանքի խոսքերից հետո, որ Հայաստանը ամենալավն է, ամենալավն է, այսպես ասած, ամենաշատ առաջընթացն է արձանագրել այդ բանակցություններում, ամենալավ արդյունքներն է գրանցել, 2013 թվականի սեպտեմբերին հայտնի իրադարձություններից հետո եւ դրանց բերումով Հայաստանի Հանրապետությունը հրաժարվեց այս համաձայնագիրը ստորագրելուց եւ դարձավ այն ժամանակ Մաքսային միության անդամ, որը հետագայում արդեն դարձավ Եվրասիական տնտեսական միություն։ Այնուամենայնիվ Եվրամիության այդ բանակցությունները չդադարեցին, քանի որ հիմնական խնդիրը ասոցացման համաձայնագրի հենց վերնշված ազատ առևտրի կտորն էր, բանակցությունները
շարունակվեցին այդ կտորը համաձայնագրից հեռացնելու վերաբերյալ եւ ըստ էության ստորագրվեց գործող համաձայնագիրը, համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը, որը նույն ասոցիացիան համաձայնագիրն է, հանած ազատ առևտրի կտորը։ Համաձայնագիրը նախնական ուժի մեջ մտավ, դրույթների մի մաս ուժի մեջ մտան հենց 18 թվականին, ամբողջությամբ այն ուժի մեջ մտավ 21 թվականի մարտի 1-ին Եվրամիության անդամ բոլոր պետությունների կողմից վավերացվելուց հետո։ Ես մի երկու խոսք ուզենայի ասել այս համաձայնագրի մասին։ Իմ կարծիքով այս համաձայնագիրը ինչ-որ առումով մեր հանրության մեջ նաև որոշակիորեն, թույլ տվեք ասել, փորձագիտական շրջանակներում որոշակիորեն թերագնահատված համաձայնագիրը։ Ինչ նկատի ունեմ? Նկատի ունեմ, որ գործող համաձայնագրի բոլոր դրույթները իրականացնելու դեպքում և ոչ թե ձևական ու այլ բովանդակային որակով իրականացնելուց հետո Հայաստանի Հանրապետության եվրոինտեգրման գործընթացը կարող ենք ասել, որ մի քանի քայլ առաջ կգնա, հա, այսինքն նորից եմ ասում, սա նույն այն համաձայնագիրն է, որ ունեն ճիշտ Վրաստանը, Մոլդովան և Ուկրաինան առանց ազատ առևտրի հատվածի։ Այստեղ կարգավորվում են և օրենքի գերակայությանը վերաբերող հարցեր, և արդարադատությանը վերաբերող հարցեր, և ուրեմն նորմերին և ստանդարտներին վերաբերող հարցեր, կառավարմանը վերաբերող հարցեր, առողջապահություն, կրթություն, գրեթե բոլոր ոլորտները կան այս համաձայնագրում, և մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի այս համաձայնագրի դրույթները, եթե նույնիսկ մի քիչ ուշացումով, ապա առավել բարձր որակով կիրարկվեն։ Այս ընթացքում ինչ աշխարհքաղաքական փոփոխություններ տեղի ունեցան 2020 թվականից հետո, նկատելիորեն Եվրամիությունը էլ ավելի ակտիվացավ մեր տարածաշրջանում, դա ուներ տարբեր պատճառներ, որոնց մասին հիմա ժամանակ ինձ չի ների խոսել, և 2021 թվականին Եվրամիությունը Հայաստանին առաջարկեց նոր տնտեսական և ներդրումային ծրագիր, ընդհանուր 2.6 միլիարդ եվրո աջակցության փաթեթով։ Սա պիտի ասեմ, որ խառը գործիքներով, այսինքն գրանտերով, վարկերով տրվող աջակցություն էր, և այս պայդրությամբ այս գումարից արդեն իսկ տրամադրվել է մեզ, և արդեն իսկ նպատակա ուղվել է 550 միլիոն եվրոն։ Նաև պիտի ասեմ, որ սրա մեծ մասը փոքր և միջին բիզնեսին աջակցող արտոնյալ վարկերն էին, նաև սա է պատճառը, որ այդ կտորը շատ արագ է ծախսվել, որովհետև բիզնեսը, մասնավոր սեկտորը շատ արագ կլանել է այդ գումարները։ Մյուս կտորները ավելի շատ վերաբերում էին կապիտալ ծախսերին, որոնք գիտեք, որ օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով մի քիչ ավելի դանդաղ են ծախսվում, նպատակը ուղվում և ծախսվում։ Ամենամեծ կտորը վերաբերում է Հյուսիս Հարավմայրուղու Ագարակ Սիսյան հատվածի ճանապարհին, որը գիտեք շատ բարդ ռելիեֆով ճանապարհ է, այստեղ արդեն խոսքը ավելի քան 1 միլիարդ եվրոյի մասին է։ Այս ուղղությամբ էլ աշխատանքները բավականին առաջ են գնացել, որի մասին առանձին էլի կարող ենք խոսել, բայց բացի այդ, Եվրամիությունը նաև մեծացրեց իր աշխարհքաղաքական ներկայությունը տարածաշրջանում, գիտեք, որ 2022 թվականին Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի դեմ հարձակումից հետո Եվրամիությունը շատ կարճ ժամկետում Եվրամիության ինստիտուտների
practicai tesanchiunits, anhamemat șat carci am chetnerum, vădușum ca esteți, haestan, gorțuhel, în jamanac, jamanac a avut ditortacan arracheluțun, ca acațiacan, ditortacan arracheluțun, el cu amis jam chetov, iscxan, electvacan, ihunvarin, arten, evramiuțun, vădușum ca esteți, mștacan, ditortacan arracheluțun, haestanum, teacailu masin, դժվար է թերագնահատել այս առաքելության դերը մեր պետության անվտանգությունը այս փուլում, մինչև այս փուլը ապահովելու գործում, ես պիտի նշեմ, որ սա Եվրամիության ընդհանուր 13 քաղաքացիական առաքելություն ունի ամբողջ աշխարհում. Եվ սա դրանցից մեկն է ու թվականակով խոշորներից մեկն է, կարող է լինել երկրորդը կամ երրորդը։ Եվ վերջերս էլ դեկտեմբերին Եվրամիությունը որոշում կայացրեց ընդլայնելու մասին դիտորդների թվականակը 138-ից հասնելով 209-ին։ Բացի սրանից, հարգելի գործընկերներ, Հայաստանը նաև դիմել է Եվրոպական խաղաղության գործիքակազմից օգտվելու առաջարկով Եվրամիությանը, սա մեկ այլ անվտանգային գործիքակազմ է, որը տարբեր տեսակի աջակցություններ է տրամադրում պետություններին, սկսած տեխնիկական աջակցությունից, վերջացրած ոչ մահաբեր զինատեսակներ տրամադրելով, այս հարցը հիմա գտնվում է քննարկման փուլում, և ես հույս ունեմ, որ Հայաստանը ևս մաս կդառնա այս գործիքակազմին, այսինքն այս գործիքակազմից օգտվողների ցանկին։ Բացի դրանից, վերջերս ԵՄ Հայաստան գործընկերության խորհուրդը, սա ԵՄ Հայաստան միջ պետական ամենաբարձր մարմինն է միջպետական հարաբերություններում, ԵՄ Հայաստան գործընկերության խորհուրդը պայմանավորվածություն է ձեռք բերել սկսել աշխատանքը ԵՄ Հայաստան գործընկերության նոր օրակարգի վրա, սահմանելով ավելի հավակնոտ համատեղ առաջնահերթություններ բոլոր հարթություններում համագործակցության համար։ Ինչի մասին է այստեղ խոսքը? Այստեղ խոսքը ավելի շատ քաղաքական հանձնառության մասին է, քաղաքական փաստաթղթի մասին է, որը ևս այս պահին գտնվում է մշակման փուլում, և մենք ակնկալում ենք, որ դրա մշակումը կամբողջանա մայիս-հունիս ամիսներին։ Եվ իհարկե չեմ կարող չնշել Եվրոպական խորհրդարանի դերը Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների զարգացման գործում։ Եվրոպական խորհրդարանը, պիտի ասեմ, որ գիտեք, դրոշակակիրն է մեր հարաբերությունների զարգացման, լավարկման, խորացման, և ամեն կերպ փորձում է առաջ տանել այս օրակարգը նաև մյուս ինստիտուտներում։ Բավական է միայն նշել վերջին երկու զեկույցները ընդհանուր անվտանգային քաղաքականության և արտաքին քաղաքականության վերաբերյալ, դրանք Եվրամիության խորհրդարանում ընդունվող երկու կարևորագույն զեկույցներ են, որտեղ շատ ընդարձակ տեղ էր հատկացված տարածաշրջանային անվտանգությանը և մասնավորապես Հայաստանին վերաբերող հարցերին, և պիտի ասեմ, որ այնտեղ իրավիճակը նկարագրված էր ակադեմիական ճշգրտությամբ, այսինքն դա քաղաքական փաստաթուղթ է, բայց գնահատականների օբյեկտիվությունը մոտ էր ակադեմիականին։ Բացի դրանից, նաև վերջին բանաձևը Եվրախորհրդարանում մարտի 13-ին ընդունված Հայաստանի և Եվրամիության հարաբերությունների լավարկման վերաբերյալ, որտեղից նաև ևս մեկ քննարկումների ալիք բարձրացավ մեր հանրության մեջ, ու նաև Եվրամիությունում էլ, սա էլ ասեմ, Հայաստանի Եվրոինտեգրման հեռանկարների շուրջ, դրանց ուղիների, գործիքակազմի, տեմպի, արագության, ծավալի,
մասին եւ այսօր ես շատ կուզենայի ձեզանից լսել տեսակետներ ու ընդ որում տարբերվող տեսակետներ ինչ հեռանկարներ եւ ինչ մարտահրավերներ են այս վերանշված հանգամանքների բերումով մեր առջև բացվել ուր մենք ինչ ծավալի եւ ինչ խորության հարաբերություններ եք դուք տեսնում Հայաստանի հետ եվրոինտեգրման գործընթացում ինչ մարտահրավերներ եք տեսնում եթե տեսնում եք մարտահրավերներ ինչպես եք առաջարկում հաղթահարել այդ մարտահրավերները շատ կուզենայի լսել ձեր կարծիքը այն իսկապես կարևոր է լինելու եւ քաղաքական մեծամասնության եւ արտաքին քաղաքականություն մշակող մարմինների համար Շնորհակալություն. Հարգելի գործընկերներ, ամբյոնի մոտ եմ հրավիրում Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան պարոն Վասիլիս Մարագոսին.